մեր պահանջներն են, երեք պահանջ ունենք հիմնական։ Մեկը դա Սերժ Սարգսյանի աշխատանքից ազատելու հարցն է, իմպիչմենտի հարցն է։ Երկրորդը դա 12-13 թվականներին ընտրությունների ժամանակ փաստացի Հայաստանում չգտնվող մարդկանց ցուցակը հրապարակելն է։ Եվ երրորդը կառավարության 12 թվականից առ այսօր կառավարության ծախսերի մարակրկիտ ինֆորմացիայի հրապարակումը։ Ոգի Հայաստանը ստեղծվելու օրվանից առ այսօր դրել է մեկ պահանջ՝ դա իշխանապողությունը։ Այսինքն մենք սահմանադրության հարցերը, էներգիայի հարցը եւ մնացած այլ հարցեր երկում տեսնենք որպես հետեւան։ Երկրում միակ չարիքը մենք տեսնենք հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի հետ։ Եթե հիմա մենք չկարողանանք ինչ-որ բան անել, սահմանադրական արդեն այդ չարի փոխումներից հետո շատ դժվար է լինելու, որովհետեւ դա փաստաթուղթ չէ, դա ճորտեգետների հավաքածուի կողմից հավաքածու ստեղծած մի փաստաթուղթ է, որը շատ լուրջ սահմանափակումներ է մտցնում մարդու իրավունքների հետ կապված, ազատությունների հետ կապված, քաղաքացական անձնությունների հետ կապված, եւ այն ժամանակ ավելի դժվար է լինելու բոլորի համար։ Երկրի բարձրագույն պաշտոնին զբաղեցնում է մի մարդ, որը որ հենց կասկածա ոնց է հասել դրան, գրեթե կրթություն չունեցող մարդ, եթե դառնում է երկրի առաջնորդ, դա ինչ իրատեսական։ Մի հատ աչքերը բացեք եւ նայեք, այսօր ով է պաշտանավորում մեր երկրում, ովքեր են այդ մարդը, ովքեր են իրենց կրթական, կենսագրական եւ այլ տվյալներով